Կծանոթացնենք Հարցը մնաց այս լրագրողի։ 14 րոպե ունենք, որից հետո պետք է ավարտենք։ Հարցին էլ որ խնդրեմ Ժողովրդի հարցը կպատասխանեք, որ ո՞րն է։ հավատարմագրումից զրկել են որպես լրագրող։ Դե ես կարծում եմ, եթե զրկել են, դրա համար հիմքեր կան։ Ի վերջո դա բանի հարց չի, դա իրավական գործընթաց է, եթե իրավական հիմքեր չլինեին, չէին անի։ Ես չգիտեմ, մանրամասներ չգիտեմ։ Եթե արել են, ուրեմն հիմքեր կան։ Եթե հիմքեր չկան, դատական կարգով թող բողոքարկեն։ Հաջորդ հարցը այսօր է։ Պարոն Փաշինյան, քիչ առաջ էլ հայտարարեցիք, որ եկեղեցին ոմանք փորձում են օգտագործել որպես հենման կետ Հայաստանի Հանրապետության դեմ գործելու համար։ Ուղիղ կասեք, ովքեր են ոմանք, եւ եթե անուն կամ փաստ չի ներկայացնում, չի ստացվում, որ մերկապարանոց հայտարարություն եք անում։ Եւ վերջերս ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը հույս է հայտնել, որ Հայաստանը շուտով կվերադառնա ՀԱՊԿ, նշելով, որ դրա համար կան անհրաժեշտ բոլոր պայմաններն ու նախադրյալները, ինչ որոշում կա, Հայաստանը դուրս կգա ՀԱՊԿ-ից, թե կապասառեցնի իր անդամակցությունը։ Իմիջիայլոց նախորդ հարցին ի պատասխան ես չանդրադարձա, երբ որ ասում եմ, որ եպիսկոպոսները դավաճանել են Կտրիչ Ներսիսյանին։ Կտրիչ Ներսիսյանն է դավաճանել Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցուն եւ Հիսուս Քրիստոսին եւ հավատավոր հետևորդներին Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու։ Ինչ վերաբերվում է, գիտեք ինչ, ինչքան փաստեր ենք հրապարակում, էդ էլ է։ Այսինքն տպավորությունն է, որ ոչ մի փաստ հրապարակված չի։ Հրապարակված են այդ փաստերը։ Նախորդ անգամ, մի րոպե, նախորդ անգամ ասացիք, որ Եզրաս Ներսիսյանի ԿԳԲ-ի գործակալ լինելու վերաբերյալ տվյալը, բա որտեղից ազգային անվտանգության ծառայությունը պաշտոնապես տվյալը հրապարակել։ Հիմա էլ ասում են կեղծ է։ Հիմա Սամվել Խաչատրյանի հետ կապված տեսան, մեկը հարցրել է, ի վերջո Կտրիչ Ներսիսյանը մոռացել են այս պատմությունը ինչից է սկսել, երբ որ եպիսկոպոսները խումբ է ձևավորվել այդ հարցի քննությամբ զբաղվելու համար։ Եվ երբ որ կաթողիկոսի պաշտոնը զբաղեցնող անձը սկսել է խոչընդոտել այդ քննությունը, այստեղից էլ 10 եպիսկոպոսների գործընթացը սկսել է։ Բա ոչ մեկը չի հարցնում, բա ինչ եղավ այդ պատմությունը։ Բա հանձնախումբ էր ձևավորվել, որը պետքա պարզաբաներ, դա իրականությանը համապատասխանում է, թե չի համապատասխանում։ Բա դա փաստեր են, թե փաստեր չեն։ Ո՞ր հայտարարության։ Խոսքը ասեցի, ԱԱԾ-ի հայտարարությունը չեք տեսել։ Ինչ փաստ եք ուզում։ Եզրաս Ներսիսյանի մասին հայտարարությունը չեք տեսել։ Դե ասում եմ, Արշակ Խաչատրյանն էլ իր հետ կապված փաստն է հերքել, բայց դա նշանակում է դա չի եղել։ Իհարկե չի նշանակում։ Փորձաքննություն կա ի վերջո։ Պաշտոնական, արձանագրված եւ Եզրաս Ներսիսյանի հետ կապված փաստն էլ դա ուղղակի արտահոսք չի, դա պաշտոնական մարմնի կողմից պաշտոնապես հրապարակված, գաղտնազերծված փաստաթուղթ է։ Դա հերքելով չի։ Հաջորդ հարցը։ ՀԱՊԿ-ի հետ կապված ոչ մի բան չունեմ ես։ Ավելի վաղ ասել էիք, որ ավելի շատ կապասառեցնենք անգամ։ Եթե նոր բան ասելու ունենայի, կասեի։ Ինչ որ ասել եմ նախորդ անգամ, ուրեմն դա ուժի մեջ է։ Քանի հարց ունենք։ Իմիջիայլոց դուք էլ մի հարց տվեք, որ ես մի հարցի պատասխանեմ։